Փորձառու մասնագետ Խինես Մելենդեսը հայկական ֆուտբոլում աշխատանքի անցնելը համարում է մեծ մարտահրավեր։ Իր թիմով այստեղ է, որպեսզի օգնի Հայաստանի հավաքականներին, հայ մարզիչներին։ Իսպանիայի ազգային հավաքականում երկար տարիների անփոխարինելի մասնագետը ցանկանում է նոր մեթոդիկա մտցնել։ 18 տարի աշխատել եմ Իսպանիայի տարբեր տարիքային հավաքականների հետ ու եկա մի երկիր, որտեղ մեծ կիրք կա ֆուտբոլի հանդեպ։ Արդեն 15 օր է նույն ծրագրով աշխատում ենք Հայաստանում։ Մենք ցանկանում ենք աստիճանաբար կատարելագործվել։ Առաջին փուլով Մելենդեսն ու իր թիմը կստեղծեն մարզիչների կրթման մոդել։ Իսպանացիների համար սկզբունքային է դասընթացներով գիտելիք փոխանցել տարբեր տարիքային թիմերի մարզիչներին։ Երկրորդ փուլով կկազմակերպվեն մրցաշարեր մանկապատանեկան թիմերի համար։ Այս մեթոդի գլխավոր ուղղությունը պատանի ֆուտբոլիստին արժանի մրցակից ապահովելն է։ Ցանկանում ենք նաև կապեր ստեղծել բոլոր ակումբների հետ ու նրանց փոխանցել մեր մոդելը։ Դա այն մոդելն է, որն այստեղ կարող է աշխատել ու օգտակար լինել։ Հանդիպել ենք ակումբների նախագահների ու մարզիչների հետ։ Լավ ֆուտբոլիստներ կարող ես կրթել, եթե ունես լավ մարզիչներ։ Մարշական փոփոխություն է եղել Հայաստանի երիտասարդական հավաքականում։ Խինես Մելենդեսի որոշմամբ գլխավոր մարզչի պաշտոնում նշանակվել է իսպանացի մասնագետ Անտոնիո Ֆլորեսը։ Մելենդեսի թիմի հետ ՀՖՖ-ն կնքել է պայմանագիր 1+1 ձևաչափով։ Լրագրողների հետ զրույցում ֆուտբոլի ֆեդերացիայի փոխնախագահը նշեց, որ աշխատանքն էֆեկտիվ է ու արդեն հիմա ցանկանում են երկարաձգել պայմանագիրը իսպանացիների հետ։ Գրիգոր Ավետիսյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։